Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է հունվարի 26-ի համար, բոլոր տարվա ծնված նշանների համար։ Եվ կնայենք առնետներին։ Ինչ է սպասվում առնետներին հունվարի 26-ին։ Հարգելի առնետներ, այդ օրը ունեք հանկարծակի լուր, վեճ, նաև այստեղ կարող է ընտանիքի անդամներից ոչ մեկից լավ լուր լսեք, նաև ամուսնության առաջարկ, սիրո խոստովանություն, երկրորդ կեսից լավ լուր և սպասման մեջ եք լինելու, ինչ-որ մեկին եք սպասելու կամ ինչ-որ բանի։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին հունվարի 26-ին։ Հարգելի ցուլեր, տարվա ծնված ցուլերին է վերաբերվում, ինչ ունեք այդ օրը։ Աշխատանք, շատ աշխատանք, հարցազրույց, հանդիպում պետական աշխատողի հետ, պատվերներ, նաև լավ լուր կլսեք, սեղանի շուրջ եք նստելու, կարող է լսում եք, ինչ-որ նշում եք, անսպասելի ոչ է քայլ կամ անսպասելի ոչ է տեղեկատվություն, դուք նույնպես անմտածված քայլ կարող եք անել, անսպասելի քայլ կարող եք անել, հույսով սպասում եք ոչ է նամակի, հույսով սպասում եք ինչ-որ մեկը ձեզ գրի, կամ ոչ է փաստաթղթի եք սպասում, կամ հույսով եք այդ փաստաթուղթը կլինի այդ օրը, այդպես ոնց որ հույս է և փաստաթուղթ, հույս նամակագրական կապ ոչ է մեկի հետ, կամ փաստաթուղթը կգնա կհասնի տեղ, այսպես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։
Գնանք վագրերին։ Ինչ է սպասվում վագրերին հունվարի 26-ին։ Հարգելի վագրեր, այդ օրը ունեք առավոտյան կամ շուտ եք արթնանում կամ քնած եք մնալու, նաև առավոտյան ինտիմ հարաբերությունները, ուրախ պահեր, ուրախ տրամադրություն, բարձր տրամադրություն, էներգիայով լի կլինեք, ուշադրություն դարձրեք նաև ձեր առողջությանը, կամ սա հանգիստ է, որը ձեզ հարկավոր է, կամ նաև կարող է պետք է հանգստանաք, գերհոգնածությունը։ Հանդիպում շփումվորից է տղայի հետ, նոր ծանոթություն, աջակցությունն է պետք այդ տղայի, պետք է օգնեք իրեն եւ տան գործերը պետք է առաջ տանեք։ Միգուցե տուն փնտրելն է, միգուցե վերանորոգում է, ինչ-որ պահեր են տան հետ կապված, գուցե առիթի եք պատրաստվում, այդ գործերը պետք է առաջ մղեք, առաջ տանեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք նպաստակների։ Ինչ է սպասվում նպաստակներին հունվարի 26-ին։ Հարգելի նպաստակներ, այդ օրը ունեք մտածմունքներ, ոչ է տղայի մասին, մտածում եք իր մասին, ձեր տղան է, ձեր սիրելին է, նոր հարաբերություններ են, նոր ծանոթություն է, իր մասին եք մտածում։ Նաև գորգռոց ունեք, որից հետո կամ դուք եք վատանում, կամ դիմացինը, հետո կարող եք արտասվել։ Ձեզ կարող եք չզսպել և գորգռալ։
դուք եք գորգռում, հա, գորգռոցը ձեզանից է, դրա համար դուք պետք է կարողանաք ձեզ զսպել, որտեղ հետո արտասվում եք այստեղ նաև։ Ինչ-որ մի բանը կարող է ուշանալ, ինչ-որ մի բանը կարող է դրա հետ է կապված, կամ դուք եք վատ զգում, որի նաև ոնց որ կարող ինչ-որ մի տեղ է և գորգռում եք, հետո վատ եք զգում և ձեր գորգռոցը ազդում է նրա վրա, որ ինչ-որ մի բան նաև ուշանա ձեզ մոտ։ Գուցե ուշանում է դրա համար եք գորգռում, բայց ավելի շուտ սա հետ է ուշանում։ Մոտավորապես 2 ամիս հետո պետք է սպասեք, կամ տվյալ անձնավորությանը պետք է սպասեք ու լավանա։ Այնպես որ այդ օրը իրոք ինչ-որ մեկի համար կարող է ձեր գորգռոցը ճակատագրական լինել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք վիշապներին։ Ինչ է սպասվում վիշապներին հունվարի 26-ին։ Հարգելի վիշապներ, այդ օրը միշտ հուսով եմ չեմ ասել ձեզ, որովհետև ընդհատել էի հուսով եմ։ Ոնց որ չեմ ասել։ Այդ օրը հեռախոսազանգ ունեք, նաև զարգացում, գործերը առաջ կմղեք, հանդիպեք ոչ տղամարդու հետ, միգուցե այդ տղամարդն է օգնում ձեզ ձեր գործերը առաջ մղելու հարցում, առաջ խաղացում կա, կարող ձեր տնօրենն է, ինչ-որ բան է ասում ձեզ, հա, առաջ խաղացում է անում, կամ մեկ այլ ավելի կարևոր գործեր է ձեզ հանձնարարում։ Նաև պետական աշխատող դա կարող է լինել, ձեր հայրը կարող է լինել, ինչ-որ մի տղամարդ է, մի խոսքով, որ ձեր տրամադրությունը կբարձրանա, ուրախ կլինեք, էներգիայով կլցվեք, հա, դրանից հետո, այդ առաջ խաղացումից հետո։ Նաև աշխատանքի հետ է կապված ինչ-որ մի բան, դա ևս առաջ է գնում, դա ևս այդտեղ առաջ խաղացում ունեք։ Միգուցե պաշտոն է, միգուցե ձեր բիզնեսն եք առաջ տանում, միգուցե ինչ որ պահեր են, հա, այստեղ կարող է պետական աշխատողի հետ նաև հանդիպեք եւ այն ինչի համար որ հանդիպել եք, այդ գործերը նաև առաջ մղեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք օձերին։ Ինչ է սպասվում օձերին հունվարի 26-ին։
Հարգելի օձեր, այդ օրը էմոցիոնալ եք լինելու, միգուցե ամուսնության հետ է կապված, հարսանիքի հրավերի, ամուսնության առաջարկի, ձեր ամուսնու կամ կնոջ մոտ ոչ մի բան կարող է փոխվել եւ դա ձեզ, հա, այդպես էմոցիաներ տա։ Դե նաև դա կարող է լինել էմոցիաները հակառակ ուղղությամբ, այսինքն ոնց որ տեղի տան էմոցիաները ձեր ընտանիքի անդամների հետ կապված։ Դա նաև գործարք է, որը կարող է կնքել այդ օրը եւ դրանից էլ լինի այդպես էմոցիոնալ լինեք։ Հանդիպում կամ շփում կունենաք ոչ տղամարդու հետ մի փոքր տարեց անձնավորություն է։ Հեռախոսազանգ կունենաք, սեղանի շուրջ եք նստելու եւ հուզվել, արտասվել, ինչ որ սեղանի շուրջ ձեր հարազատներով եք նստում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձիերին։ Ինչ է սպասվում ձիերին հունվարի 26-ին։ Հարգելի ձիեր, այդ օրը ուրախ կլինեք, բարձր տրամադրություն կունենաք, էներգիայով կլցվեք, այստեղ ձեր հարաբերությունները ամուսնական առաջ են շարժվում, եթե ոչ է խնդիր կար, ապա այդ խնդրին լուծում եք տալիս, եւ հարաբերությունները զարգացնում եք, գուցե կարող է դեռ շփվում եք եւ հիմա ավելի սկսում եք խոսել ամուսնությունից, հա, դա եւս արդեն հարաբերությունների զարգացում է։ Նաեւ դա կարող է լինել գործարքի կնքում, որը եւս էլի առաջ խաղացում է, դա կարող է լինել զաքսավորվում, նաև հարսանիք կարող են ձեզ հրավիրել, ամուսնության առաջարկ անեն, կամ դուք անեք ամուսնության առաջարկ ինչ-որ մեկին, այդպեսով ձեր հարաբերությունները ոնց որ ավելի զարգացնեք, առաջ տանեք։ Օրվա ընթացքում վեճ ունեք ոչ մեկի հետ, նաև նոր դռներ են բացվելու, հաջողություն ունեք, միգուցե ինչ-որ դուռ եք փակում, կարևոր դուռ է եւ փակում եք այդ դուռը։ Հանդիպում շփում որևիցե մասնագետի հետ, դա կարող է լինել ձեր տանը նաև, կամ ինչ-որ մեկի տանը, գնում եք ինչ-որ մեկի տուն, հյուր, այնտեղ կարող է ինչ-որ մի մասնագետի եք տեսնում, խոսում եք, կամ ձեր տուն է գալիս այդ մասնագետը, միգուցե բժիշկ է, միգուցե մեկ այլ մասնագետ է։ Եթե տանը գործեր եք անում, միգուցե նաև գալիս են ստուգման ձեր գործերը։ Կամ սա նաև կարող է նոտար է եւ գործակալ է, որ տանում է տուն է ցույց տալիս, կարող է նաև նմանատիպ ոչ մեկն է։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք այծերին։ Ինչ է սպասվում այծերին հունվարի 26-ին։
Հարգելի այծեր, նաև ոչխարներ է կոչվում այդ օրը, ոչ է լուսավոր մի բան տեղեկ ունենա ձեզ հետ, որը ձեր տրամադրությունը կբարձրացնի, միգուցե աշխատանքի հետ է կապված, միգուցե պետական աշխատողն է ինչ-որ մի լավ բան ասում, դա ինձ է ուրախանում, հարցազրույց պետք է գնաք, կամ կրկնակի են կանչում օրինակ հարցազրույցի, նաև այդ օրը կտրուկ ոչ է քայլ կարող եք անել, կամ ձեր հանդեպ ինչ-որ կտրուկ քայլ, կամ ոչ անսպասելի մի բան է տեղի ունենալու այդ օրվա ընթացքում։ Ուշադիր պետք է լինեք այստեղ, որպեսզի չմոլորեցնեն ձեզ, որտեղ մոլորեցում կա, կան համոզել ձեզ, ինչ-որ ոնց որ եկեսանի մարդիկ, համոզեն ձեզ, ինչ-որ հարցում ստորագրեք առանց նայելու եւ հետո արդեն կընկնեք կրակը։ Նաև կարող է դա լինել ինչ-որ պայթյունի նման, ինչ-որ մի գաղտնիք է, այդպես բացահայտվում եւ ոնց որ պայթում է այդ գաղտնիքը այդպես։ Պետական հիմնարկության հետ կապված հարցեր ունեք, որից էլ տատանվում եք, դա կարող է լինել նաև ուսման կենտրոն, բժշկական կենտրոն, ինչ-որ բան է, որ տատանվում եք։ Եվ երեկան ուրախ եք լինելու, բարձր տրամադրություն եք ունենալու։ Էներգիայով լցված եմ, որ դեռ պետք է քնեք, բայց դուք էներգիա ունեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կապիկների։ Ինչ է սպասվում կապիկներին հունվարի 26-ին։ Հարգելի կապիկներ, այդ օրը գումար եք ստանալու, նաև ինչ-որ բան է փակ այդ օրը չեք կարողանում անել, առավոտյան է դա չի ստացվում անել, միգուցե կարիերայի հետ է կապված, միգուցե նաև ինչ-որ առողջության հետ է կապված դա նաև, ելք եք փնտրելու ինչ-որ հարցին լուծում տալու համար, միգուցե դա է, միգուցե գումար է հարկավոր այդ հարցին լուծում տալու համար։ Օրվա ընթացքում ձեր գործերը կզարգանան, առաջ կգնան, նաև նոր սեր կարող է լինել, կամ կարող եք սիրահարվել, կամ ձեզ սիրով այնպես ընդունեն, ձեզ, այդպես ձեր 4 կողմով ոնց որ սեր կարող է լինել։ Եվ այստեղ ճանապարհ է, կամ ինչ-որ ճանապարհ է, որը ուշանում է, կամ դուք եք գնալու ավելի ուշ ճանապարհ, հա, կամ ինչ-որ բան է, կամ կարող է ճանապարհը հետաձգվում է մոտավորապես 3 ամիս կամ ինչ-որ պահեր են այստեղ ճանապարհի հետ կապված եւ հետաձգման եւ ուշանալու, ինչ-որ մարդիկ պետք է գային եւ ստիպված է պետք է 3 ամիս օրինակ սպասեք տվյալ անձնավորությանը որ գա կամ դուք գնաք 3 ամիս պետք է սպասեք ինչ-որ պահեր են այստեղ այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում Գնայինք աքաղաղներին
Ինչ է սպասվում աքաղներին հունվարի 26-ին։ Հարգելի աքաղներ, այդ օրը ոմանց ամուսության առաջարկ կանեն, սիրո խոստովանություն կանեն, հրավերք հարսանիքի, նշանադրության, կամ դուք կհրավիրեք գուցե ձերն է։ Նաև դա գործարք է, որը կարող եք կնքել, բայց այստեղ մի փոքր զգուշացում ունեք, որովհետև դա կարող է լինել մոլորեցում, պետք է ամեն ինչը լավ ուշադիր նայել, ուշադիր կարդալ ամեն պահերը։ Նաև դա կարող է լինել ինչ-որ մի բան, պայթում ինչ-որ մի բան եք իմանում, այնակ ձեր երկրորդ կեսի մասին, կամ ձեր ընտանիքի անդամների մասին։ Եվ ոմանք երեկոյան այստեղ սիրո խոստովանություն կստանան, կսիրահարվել, ժամադրության գնալ, ձեզ սիրված զգալ, ձեզ լավ զգալ, ինչ-որ մի բան է տեղ ունենում, որ ձեզ լավ եք զգում, որ ձեր հարազատների շրջապատում եք նաև։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք շներին։ Ինչ է սպասվում շներին հունվարի 26-ին։ Հարգելի շներ, այդ օրը ոչ է լուր կստանաք, բայց մի կնոջից, որ այդքան էլ ձեզ չի սիրում, կամ ինքը այդքան էլ հաճելի կին չէ, իրենց կարող եք ոչ է նոր լավ լուր լսել, կամ իր մասին նաև կարող եք ոչ է լավ լուր լսել, նաև որվա ընթացքում հանդիպում կամ շփում ունեք ոչ է մասնագետի հետ, երկերեսանի մարդիկ կան ձեզ շրջապատում, եւ այստեղ հաջողությունը առաջ խաղացում է, բայց դուք ոնց որ ձեր ձեռքից բաց եք թողնում դա։ Ինչ-որ պահ կարող է լինել, որ պետք է օգտվեք դրանից, որ ձեր գործերը զարգացնեք, առաջ մղեք, այնպես որ օգտվեք դրանից, սա բաց թողնված հնարավորություն է, դուք արդեն մեկ օր շուտ եք իմանում եւ կարող եք բռնել այդ հաջողություն պոչը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք վարազների, խոզերի։ Ինչ է սպասվում վարազներին հունվարի 26-ին։
հարգելի վարազներ, նաև խոզեր, այդ օրը ոչ հնարավորություն եք բաց թողնում ձեր ձեռքից, որը ձեզ տանում էր դեպի հաջողության։ Պետք է առավոտյան շուտ է դա ուշադիր եղեք, որ ձեր ձեռքից բաց չթողնեք այդ հնարավորությունը։ Նաև այստեղ օրվա ընթացքում ոչ ինչ-որ մի բան է տեղի ունենում ձեր ընտանեկան կյանքում, ձեր ընտանեկան, ձեր հարաբերություններում, նաև սա ամուսնության առաջարկ է, սիրո խոստովանություն է, դուք կանեք ամուսնության առաջարկ, դիմացինը ձեզ կանի, գործարք է սա նաև, բայց եկեղեցանի մարդիկ կան, փորձեք այդ օր ուղղակի քիչ կիսվել ինչ որ կատարվում է ձեզ հետ, թեկուզ եթե ամուսնության առաջարկ են արել։ Նաև այդ օրը գումար եք կամ ծախսելու կամ գումար կստանաք, երկուսն էլ դրա մեջ է։ Եվ ոչ է լավ լուր, բարի լուր, ոչ է մի լուսավոր մի բան է ձեզ հետ տեղի ունենալու, որը որ ձեր տրամադրությունը կբարձրացնի, ձեզ շատ կուրախացնի։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։